Ավետիսյանների ընտանիքի սպանության գործի վարույթն արդեն իսկ հայկական կողմի ձեռքում է։ 9 հատորից բաղկացած գործը թարգմանվում է հայերեն։ Ավետիսյանների սպանության փաստով ռուսական կողմի հարուցած քրեական գործը հայ իրավապաշտպանները համարում էին ապօրինի։ Տարբեր կարծիքներ կան այն մասին, թե ինչու ռուսական կողմը որոշեց 6 ամիսած գործը արագացված կարգով փոխանցել հայկական կողմին։ Գյումրիում շատերը համոզված են, որ դրանում մեծ դեր ունեցան Երևանի Բաղրամյան պողոտայում տեղի ունեցած բողոքի ցույցերը։ Չափազանց ուշ է, որպեսզի իմ կարծիքով Արդար և Հայաստանի Հանրապետության շահերի շրջանակներում հետաքննություն վարվեր։ Կարող իրենք էլ են բարեխիղճ վարել այդ հետաքննությունը, բայց չեմ կարծում, թե դա Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով են վարել այդ հետաքննությունը։ Հիմա արդեն ուշ է, կես տարի անցել է և բազմաթիվ փորձաքննություններ Հայաստանի իրավապահները այլևս չեն կարող անել, կամ եթե անել, դրանք որակյալ համարվել չեն կարող, արդյունավետ քննություն չի կարող համարվել։ Ըստ Բարսեղյանի, մի բան ակնհայտ դարձավ, որ ավետիսյանների սպանությունից հետո փողոց դուրս եկած գյումրեցիների պահանջն արդարացի էր։ Ռուսաստանի համար լիակատար կերպով ընդունելի պահանջով են հանդես եկել։ Ինչ է ուշադրություն դարձրեք, անընդունելի է եղել Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար։ Ռուսական կողմը գործը փոխանցելու է, բայց ըստ էության որևէ խոսք չկա Մեղադրյալին, Պերմյակովին փոխանցելու մասին։ Վարսեղյանի կարծիքով հայ իրավապահները կանեն այն, ինչ ռուսական կողմը կթելադրի։ Մեր իրավապահները չեն կարող, ես համոզված եմ ուղղակի, չեն կարող որևէ բան շեղվել ռուս իրավապահների գծած սցենարից, որոնում էի ջուր, մտատուն, թե մսելան խառնվեցի կրագեցույթ, ես չէ, ուրիշ բան լսել եք, այսքան ընթացքում չեք լսել, չենք էլ լսելու, դատը կարող է փորձեն փակ անցկացնել, դատի ժամանակ կարող է այդ մարդը շարունակ ասել, որ չեմ հիշում, մորթ է, քմի չեմ հիշում, ինչ գրել եմ այն ժամանակ, այդ գրածներս համար է քիմք պրծավ գնաց, ջուր էի որոնում և այլն։ Նույնիսկ շատ ուրախ կլինեն երևի, որ փոխանցեն ստեղ մեկը, ստեղ մեռնի պանդում այդ մարդը, մինչև դատը, ինչ է եղել, աշխարհը լիքը փորձունի ու լիքը սցենարներ կան այդպիսի գործերը կոծկելու համար։ Իդեպ այսօր այցելեցի Միասնիկյան 188 հասցե, ավետիսյանների տան դարպասը արդեն կողպեքով փակ էր։